Գործընկերներ, անցնում ենք երկրորդ օրակարգի երկրորդ հարցին, մշակութային աճուրդների կազմակերպման մասին օրենքն է, սա նոր օրենք է, եւ նաեւ դրան հարակից օրենքներում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծն է, հիմնական զեկուցողը նույնպես կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Ալֆրեդ Քոչարյանն է, համեցեք, պարոն։ Շնորհակալություն, պարոն Գաբրիելյան։ Աճուրդների համակարգում ամբողջ աշխարհում կարևոր տեղ են զբաղեցնում մշակութային աճուրդները, որոնք խթանում են արվեստի ստեղծագործությունների վաճառքի մեխանիզմների և գործիքակազմի զարգացումը, արվեստի շուկայի ձևավորումը։ Այս առումով մշակութային աճուրդները կարևոր հարթակներ են, որոնք ձևավորում և արտացոլում արվեստի շուկայի տեղաշարժը և դինամիկ զարգացումները։ Ներկայում Հայաստանի Հանրապետությունում մշակութային աճուրդների դաշտը կայացած չէ, որը բացասական ազդեցություն ունի ընդհանուր արվեստի շուկայի կայացման գործում։ Մասնավորաբար կանոնակարգված չեն արվեստի գործերի առքուվաճառքի գործընթացները, բացակայում է արվեստի պատկերասրահների, աճուրդային տների և արվեստագետների միջև համագործակցության էկոհամակարգը, որը կարևոր նշանակություն ունի ընդհանուր արվեստի դաշտի դինամիկ զարգացման, արվեստագետի վարկանիշի բարձրացման և արվեստի նոր միտումների ձևավորման գործում։ Միաժամանակ արվեստի ստեղծագործությունների բաց հոսքերը և թափանցիկ շրջանառությունը ստեղծում են հնարավորություններ պետության կողմից մշտադիտարկում իրականացնելու և պետության համար կարևոր նշանակության մշակութային արժեքների ձեռքբերման տեսանկյունից։ Սույն նախագծով հիմք է դրվում Հայաստանում մշակութային աճուրդների դաշտի կայացմանը։ Նախագծի ընդունմամբ կապահովվի արվեստի շուկայում նոր տնտեսական մեխանիզմների ներդրումը և ընդհանուր միջավայրի կայացումը, որը կնպաստի ժամանակակից արվեստագետների հանրահռչակմանը, արվեստի ստեղծագործությունների արժևորման և շրջանառության ընդլայնմանը, առաջարկ-պահանջարկի և մշակութային արժեքների գնային նոր չափորոշիչների սահմանմանը, ինչպես նաև ստվերային շրջանառության կրճատմանը։ Կապահովի ոլորտում համակարգված պետական քաղաքականության իրականացումը, այդ թվում պետական թանգարանի հավաքածուների համալրման գործընթացի կազմակերպումը։ Օրենքի ընդունմամբ հնարավորություն կստեղծվի միջազգային հեղինակավոր աճուրդների տների ներգրավումը հայկական շուկա, որն իր հերթին կնպաստի հայ և օտարազգի արվեստագետների, գալերիստների, քննադատների միջև նոր ինստիտուցիոնալ կապերի ձևավորմանը, ինչպես նաև միջազգային շուկաներում հայկական մշակույթի և ստեղծարար ոլորտների ինտեգրմանը և Հայաստանի ճանաչելիության բարձրացմանը։ Ըստ էության, հարգելի գործընկերներ, այս նոր օրենքով մենք բավականին նոր և հետաքրքիր միջավայր ենք պատրաստում ստեղծել, որը մի քանի կարևոր, ուրեմն, նշանակություն ունի։ Մեկ, ամենակարևորը, որ մենք ունենանք մեր արվեստագետների համար նոր, ուրեմն, հարթակ, որտեղ իրանք կարողանան ներկայացնել իրանց աշխատանքները և ստանան այն գնահատականը, որը որ կձևավորվի հանրության կողմից։ Մյուս կողմից, սա մի հարթակ է, որտեղ որ մարդիկ հնարավորություն կունենան առքուվաճառքով զբաղվել և եթե, օրինակ, այսօր այդ գործընթացները տեղի ունենում ավելի ստվերային իրավիճակում, սա նաև կլինի թափանցիկ և նաև վաճառողը կլինի ապահովագրված, որ ինքը կստանա իր գումարը և գնորդն էլ ապահովագրված կլինի նրանից, որ գնում է բնօրինակ, ոչ թե կեղծիք։ Նաև սա իհարկե կստեղծի նոր բրոկերական, օրինակ, արվեստի բրոկերների շուկայի ձևավորմանը, ինչպես նաև հնարավորություն կտա ներգրավել միջազգային ճանաչելիություն ունեցող աճուրդի տուն, որը նաև որոշակի ներդրում է Հայաստանի Հանրապետության համար։ Ընդհանուր առմամբ այսքանը, սիրով կպատասխանեմ հարցերին։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան։ Ուրեմն, տեսեք, բացի նրանից, որ նոր պլատֆորմ է, հա, նոր հարթակ է ստեղծվում, որտեղ հայտերի ընդունման փուլից մինչ ավարտը, ինչ, եթե ճիշտ եմ ես մեկնաբանում, նաև էլեկտրոնային աճուրդով է տեղի ունենալու այս ամբողջ գործընթացը, բայց տեսեք, հոդված 5-ում 10-րդ կետը, որտեղ այստեղ արտացոլվում է մշակութային աճուրդն անվավեր կարող է ճանաչվել միայն շահագրգիռ անձի հայցով, դատական կարգով, հետո մշակութային աճուրդն անվավեր ճանաչվելու դեպքում կազմակերպվում է նոր աճուրդ։ Այստեղ մի փոքր այս կտորը խնդրում եմ բացեք, որ դեպքերում կարող է անվավեր ճանաչվել։ Ենթադրում եմ, օրինակ, եթե կեղծ տեղեկատվություն է ներկայացվում և այլ դեպքերում պատասխանեք մյուս հարցը ևս հնչեցնեմ։ Շնորհակալություն, այո, միանգամայն ճիշտ եք, եթե բացահայտվի առերևույթ որևէ հանցագործություն է տեղի ունեցել այդ առքուվաճառքի ընթացքում, ասենք, բնականաբար, այդ դեպքում կարող է անվավեր ճանաչվել, մնացած բոլոր դեպքերում չի կարող և նաև սա նշեմ, որ լինելու է լիցենզավորված գործունեություն, և շատ բաներ մենք արտացոլել ենք հենց լիցենզավորման կարգի մեջ, այսինքն այդ խախտումները և այլն, և այլն։ Շնորհակալ եմ, ենթադրվում է պատասխանատվություն է նաև հետևում դրան, բանել։ Բացի դա, տեսեք, տրամաբանությունը հուշում է, որ Ներեք, ուզում եք այդ պատասխանատվության մասով էլ ասեմ, ուրեմն պատասխանատվության որևէ հատուկ բաներ այս օրենքի նախագծում արտացոլված չեն, քանի որ արդեն իսկ Հայաստանի Հանրապետության այլ իրավախախտումների օրենքներով ինչ նախատեսված է, դա պետք է լինի, իսկ ինչ վերաբերվում է աճուրդի կազմակերպչի նկատմամբ որևէ սանկցիաների, քանի որ ես նշեցի, որ դա լինելու է լիցենզավորված գործունեություն, դա այդ ամբողջը լինելու արտացոլված լիցենզավորման կարգում, և արդեն այդ կարգի պայմանները խախտելու դեպքում մենք ուղղակի կասեցնենք լիցենզիան։ Շատ լավ, ու որպեսզի պարզ լինի առնվազն ինձ համար, նաև այս երկրորդ կտորը, տեսեք, դիցուք, ես որևէ կտավ ցանկանում եմ վաճառել, տեղադրում եմ հարթակում կամ ներկայացնում եմ, սենց շատ կարճ էլի այս գործընթացը, գինը սահմանելու պրոցեսն է ինձ հետաքրքիր, որովհետև դա խիստ անհատական է եւ հեղինակի, եթե թողնենք հեղինակին, կարող է սահմանել շատ թեկուզ անգին համարել իր աշխատանքը։ Այստեղ կա որևէ զսպող գործիքներ կամ կոնկրետ շեմ, որով որոշվում է, օրինակ, սա խելամիտ շեմ է թե ոչ, արժեքին է վերաբերում ասածս ընդամենը, ոնց է ձևավորվում այս պրոցեսը, հետաքրքիր է։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն նախ Հայաստանի Հանրապետություն գոյություն ունեն փորձագիտական կենտրոններ, այդ թվում 3 պետական, մեր նախարարության ենթակայությամբ արդարադատության եւ գիտությունների կոմիտեի, որոնք որ գնահատում են այդ արժեքները, եւ եթե միարժեք ինչ-որ մի գին գնահատված լինի եւ հետո վաճառողը անիրատեսական գին պահանջի, առարկի օրինակ նույնիսկ առարկել գտնի, որ այդքան էլ անաչառ չի։ Այդ դեպքում Տիկին Ղազարյանի ասած, ուղղակի աճուրդի տունը չի վերցնի այդ լոտը եւ չի վաճառի, որովհետեւ դա ամեն դեպքում մասնավոր գործունեություն է լինելու, թեկուզ լիցենզով, բայց մասնավոր գործունեություն եւ ուղղակի չի վաճառի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Քոչարյան։ Ես մի քանի հարց էլի։ Աճուրդի կազմակերպիչը պատասխանատվություն կրում է իր վաճառած ապրանքի ձեր ասած իսկության համար, թե ոչ։ Այո, բացի նրանից, որ կրում է, նաև պետք է լինեն որոշակի ֆինանսական ապահովագրություններ այդ գործունեությունը իրականացնելու համար։ Չէ, այլ բան եմ հարցնում։ Ես նկար եմ բերել, ասում եմ, Կանդինսկի է։ Ու բերում եմ այդ ձեր նշած երեք փորձագիտական կազմակերպություններից մեկը տվել է, որ այո, սա բնօրինակ է։ Աճուրդով է վաճառում եմ։ Հետո գնողը պարզում է, որ այդքան էլ տենց չէր։ Աճուրդի կազմակերպչին կա պատասխանատվություն, թե ոչ։ Ոչ, որովհետև այդ ինքը արդեն գալիս է մի փաստաթղթով, որը նաև կարող լինի պետական պոակի կողմից տրված, եւ արդեն պատասխանատվությունը այդ փորձագիտական կենտրոնի եւ փորձագետի վրա է, ով որ այդ եզրակացությունը տվել է։ Հիմա, բայց այդտեղ սինխրոն մենք նոր նաև նախաձեռնություն ունենք, մենք արդեն ապահովագրական կազմակերպությունների հետ ունենք նախնական պայմանավորվածություն եւ այդ կարգը շրջանառվում է, որպեսզի փորձագետի աշխատանքը լինի ապահովագրված, այսինքն իր սխալվելու դեպքում եւ այդ ֆինանսական բեռը որ առաջանա, արդեն ապահովագրականները պետք է փոխհատուցեն եւ այդ պրոդուկտը արդեն համարյա ձևավորված է։ Ես որքանով ուսումնասիրել եմ, աշխարհում այդ աճուրդներն հենց կազմակերպիչներն են, այսինքն ինքը 5 կատեգորիա կար ինձ ասացին։ Բնօրինակն է, հեղինակի դպրոցի գործ է, շրջանակի գործն է հեղինակի, այսպես կատեգորիան է տալիս եւ աճուրդ կազմակերպիչը ինքը նշում է, ենթադրենք, որ սա այս հեղինակի դպրոցի գործ է։ Ես որպես գնող, ես արդեն գիտեմ, որ ինքը մոտավորապես տվել է այս շրջանակը, վաղը կպարզվի տենց չի, ինքն է կրելու պատասխանը։ Մենք ունենք դեպ, ես գիտեմ դեպքեր, որ նույն ձեր ասած պոակը տվել է, որ այս ինչ մարդու գործն է, հետո մի քանի տարի հետո այդ նույն գործը էլի վաճառքի համար գնացել է այդ նույն պոակ, այդ նույն պոակն ասել է, չէ, էս իրա գործերից չի։ Ու այդ մարդը իմ ասում է, բա ես ինչ անեմ, սենց դեպքեր, մի անգամ այդ նույն կառույցը տվել է, որ Սայրյան է, հետո տվել է Սայրյան չի։ Պարոն Գաբրիելյան, քանի որ այդ տվողը անկախ ինքը այդ աճուրդի տան աշխատակից է, թե մեր ենթակայության տակ պոակի, թե պոակի բիզնեսի, ինքը սենց տնից պետք է ունենա պետության կողմից տրված ուրեմն հավաստագիր, որոնք որ մեր մոտ հավատարմագրվում են, եւ դա փորձագետը իր անունն է դնում այդ ուրեմն փաստաթուղթը տալուց։ Նույնիսկ եթե դա աճուրդի տան փորձագետը լինի, մեկը դա իր սեփական ռիսկն է, եւ եթե նա սխալ տա, դա իր պատասխանատվությունն է մեր օրենքով Հայաստանի, էլի, այդ ուրեմն, բայց ստեղ էլ ասած միջազգային այդ կազմակերպությունները, իրանք էս իմ ասած մոդելով են աշխատում, այսինքն հիմա դուք ոնց եք պատկերացնում միջազգային, ասենք Sotheby's այստեղ աճուրդ անի, ինքը պետք է հիմք ընդունի Հայաստանի որևէ պոակի տված եզրակացություն, այդպես չի աշխատի ինքը։ Ինքը իր սեփական ռիսկն է վերցնում եւ գրում, ասում է, այս գործը այս 2-3 կատեգորիաներից մեկն է։ Եւ արդեն գնողը ինքը իր ռիսկով տեսնում է եւ ինքն է որոշում, սա արդյոք, չգիտեմ, Այվազովսկի է, թե Այվազովսկի չի։ Ճիշտ եք ասում, բայց Հայաստանում գործունեություն իրականացնելու համար իր փորձագետը պետք է մեր նախարարության կողմից ունենա պետական այդ ստացած, այսպես ասած, թույլտվությունը, որը որ կստանա եւ կաշխատի, ոչ մի խնդիր չկա։ Հետո պարզվեց, նկարը դուրս եկա, պարզվեց չկա, գալիս ես այդ հասցեատերն էլ չկա։ Մեր օրենքով այդ տվող մարդն է պատասխանատու։ Հա, որը անհատա եւ չկա, կորավ, ինչ ես անում։ Տվեց մի հատ թուղթ, ասեց Այվազովսկի, ծախվեց, գնաց, պարզվեց խաբել են այդ մարդուն։ Չէ, բայց դուք ասում եք ինքը ամեն աճուրդի տան աշխատողն է ալնելու, այսինքն իրանք իրենց փորձաքննությունն են անելու։ Չէ, ես ասում եմ, այս աշխարհում ոնց է, այդ աճուրդների կազմակերպիչները, իրանք որևէ այլ տենց փորձագետի, այդ թվում պետության կողմից տված լիցենզիա հիմք չեն ընդունում։ Դե ստեղ էլ Եվ դա իրանց հեղինակությունն է, ինքը ընդունում է այդ գործը, ինքը նախնական գինը գնահատում, ասում է, այս ես կանա ու նշում է, այս շրջանակների գործ ասա։ Եվ գնորդը արդեն ինքը իր ռիսկով ասա ձեռք բերում։ Դե պարոն Գաբրիելյան, դա պետք է նայենք արդեն բիզնեսով է իրականացնելու եւ կարող է ստեղ էլ չընդունել եւ ինքը անպայման պահանջի, որ իր փորձագիտականի թուղթը եզրակացությունը պետք է լինի, իր ներսի փորձագետների, էլի խնդիր չկա։ Կրկնակի կփորձաքննի։ Իր համար ավել լավ, մի հատ էլ ոնց որ հավելյալ փաստաթուղթ ամեն դեպքում կլինի այդ տվողի մոտ, բայց ինքը եթե չի վստահում, ինքը իր փորձագետներով թող փորձաքննի, նոր դնի աճուրդի։ Հարցս լավ մի քիչ ուրիշ ձև տամ։ Ինչ ենք ուզում, որ գրած լինի, սա կոնկրետ էս հեղինակի գործն է։ Որտեղ տեսականորեն կարող աշխարհում ոչ միայն Հայաստանի պոակը, այլ նաև տարածաշրջանում ոչ մի պոակի աշխատող չկարողանա որոշի սա Մինասի գործն է, թե չէ։ Դե հիմա մենք հստակ գրել տալիս, հետո որտեղ դա աճուրդը որ վաճառվեց, այդ մարդը գնում է, եղել է դեպքեր վերջին շրջանում ի դեպ։ Մարդիկ գնել են այդ նույն թվակի ստացած թուղթ, հետո տեսել են, որ խաբված են դուրս եկել, ներքին կարգով հարցերը լուծել են, գնացել աղմուկ են հանել, մարդկանց փողը հետ են տվել։ Եթե ես չեմ սխալվում, կա նաև պրակտիկա, որ իրանք կարող են կոնկրետ չգրեն դա ումն է, ասեն որ հավանաբար էս կոնկրետ Ես այդ եմ ասում, այ հարցը էդ էր, հիմա աճուրդի դրված գործը պարտադիր պետք է լինի փորձագետի տված եզրակացություն, ասում եմ, այդ իմ հիմք մի դրեք։ Դա Կարա չլինի, կարա ինքը ներկայացնում է, աճուրդի կազմակերպիչն է դա որոշում, այս շրջանակի է գրում գործը եւ գնորդը արդեն ինքը նայելով գործը ինքը իր ռիսկով է դա գնում եւ հետագայում նաեւ խուսափում ենք լրացուցիչ այդ դատական հայցերից։ Ինքը գիտի, որ այս գրածա որ այս շրջանակի գործն է, ինքը նայել է, ինքը գնահատել է, գինը առաջարկել եւ գնել է։ Այդ դեպքում ավելի քիչ է պետության որպես ռիսկը, բայց երբ որ դուք որպես պետություն ասում եք աճուրդի կազմակերպման համար պարտադիր պիտի այս պոակի եզրակացությունը լինի, այդ պոակի աշխատողը կարող վաղը փոխվի, մարդը գնել է հիմք ընդունելով այս, այսինքն ինքը ոչ թե իր ռիսկով է որոշել, որ սա իսկապես էս հեղինակի գործն է, եկել է ձեր տված թղթին հավատացել է, գնել է, հետո տարել է ուրիշ տեղ, պարզվել է այդ գործը չի։ Բայց մենք չենք ասում, որ պարտադիր պետք է լինի, մենք դա չենք դրել, որ պարտադիր պայման պիտի լինի։ Տեսեք, մենք դա չենք էլ կարանենք, որովհետև կա ժամանակակից արժեքները, որոնք առհասարակ չի էլ ընկնում մշակութային արժեքների չափորոշիչների տակ։ Օրինակ, այն բանանը, որ վերջերս սկոչով կպցրած վաճառվեց, ինքը կոպիտ ասած ժամանակակից արվեստի գործ է։ Նման գործերը կան առհասարակ որևէ թուղթ չունենան եւ ուղղակի դրվեն աճուրդի։ Դա արդեն այդ պայմանագիրը, որ այդ լիցենզիան կկնքվի ոնց որ աճուրդի կազմակերպչի հետ, այդ բոլորը արդեն այնտեղ մենք կարող ենք հետները բանակցել։ Սա նաև ապահովագրենք այդ աճուրդի կազմակերպչին, որովհետև իր հեղինակությունն է, եթե ինքը եկավ գործ դրեց, որը հիմք է ընդունել մեր որևէ պոակի կամ լիցենզավորված մի հատ կազմակերպության գործ, հետո պարզվել է, որ այդ գործը չի, այդ աճուրդին, այդ ոլորտը չի կանա Հայաստանում։ Դե մենք շատ քիչ հասկացաք ինչ նկատի, այսինքն այդ աճուրդի կազմակերպիչը ինքը պետք է պատասխանատվություն կրի իր մասով, որտեղ նենց չստացվի, ասի դե ես հիմա մի հատ չգիտեմ ինչ որ, ես ինչանը տվել էր թուղթ, որ սա ես ինչ հեղինակի գործն է, ես դրեցի վաճառեցի, հետո պարզվեց, որ այդ ինչ ես ինչանի գործը չի, ինքը ասի դե ես ինչ գործ ունեմ, մենապետության կողմից լիցենզավորված մարդը տվել էր թուղթը, ես դրեցի ծախեցի սա։ Սա արդեն մի քիչ այդ գործունեության հարցն է, որտեղ մենք իհարկե շատ քիչ ենք սահմանափակելու, այսինքն ազատություն ենք ուզում տանք այդ աշխատանքի համար, բայց տեսեք, եթե աճուրդի կազմակերպիչը դնում է որևէ լոտ եւ ասում է ես այս որևէ թուղթ չունեմ այս արժեքի հետ կապված, բայց սա էլ գինն է եւ եթե ինչ-որ մեկը ուզում է գնի այդ պայմաններով, որևէ խնդիր չկա։ Այլ բան, որ բայց այն գնորդները, որոնք օրինակ ուզում են այդ փաստաթուղթն էլ ունենան, որ ասենք այդ կտավի հետ կոնկրետ իրանց փաստաթղթերն էլ լինի, ոնց որ իրանց համար սա ավելի ապահով տարբերակ է, էլի, այսինքն իրանք ոնց որ կարող են ասել, ոչ, ես օրինակ առանց թղթի որևէ բանի աճուրդի չեմ մասնակցի, որևէ լոտի, որը չունի։ Դա արդեն ոնց որ բիզնեսի աշխատանքային պրոցես է։ Հա, մասը մի հատ է քննարկենք, որտեղ տեսեք, ես մի երկու տենց հեղինակավոր աճուրդների նայել եմ, այնտեղ չի գրած, որ այսինքն իր վրայից չի հայնում այդ պատասխանը, ինքն է այնց գրում։ Ինքը չի կարող հիմք ընդունի, ասի դե ես ինչ երկրի մի հատ փորձագետ տվեց, որ սա ես ինչ մարդու գործն է, ես էլ վերցրեցի վաճառեցի։ Չէ, բայց ինքը հավելյալ դրական փաստաթուղթ է, օրինակ, եթե ինքը հիմա Արշիլ Գորկի է վաճառում եւ ունի նաեւ Գորկի ընտանիքի փաստաթուղթը հետը, որ սա Գորկի է, դա բնականաբար շատ ավելի լավ։ Հիմա եթե ինչ-որ մի առարկայելու կամ արժեք է վաճառում են, որ որևէ փաստաթուղթ չունի, բայց ինչ-որ մեկը մասնակցում է այդ աճուրդին, դա էլ այդ գնորդի ռիսկն է։ Եթե իրան տենց հարմար է, մենք չենք սահմանափակելու։ Եվ նաև ասում եմ, կան ժամանակակից աշխատանքներ, որոնք առհասարակ որևէ փաստաթուղթ կարող են չունենալ, բայց նույնպես աճուրդում վաճառում։ Բայց աճուրդի կազմակերպիչը մեկը ինքը պետք է ռիսկը կրի։ Այսինքն, եթե անգամ դրա ասած Գորկու ընտանիքը տվել է, սա Գորկի է, պարզվեց չէ, հետո ես որպես գնորդ այդ աճուրդից եմ գնել։ Ես չպետք է գնամ ընկնեմ, տեսնեմ որ պոակի որ աշխատողն է տվել կամ ընտանիքի անդամ է։ Ես գնել եմ քեզանից, դու ես պատասխանատու։ Բայց այս արդեն ինչ որ խոսում ենք, դա արդեն այդ լիցենզաման կարգում մենք պետք է արտացոլենք, որ եթե օրինակ ինքը որևէ կերպ խախտում է այս մեր ասածներից, ինքը այդ ժամանակ գործունեության լիցենզիայից զրկվում է եւ Ուստեղ այդքան խախտելու խնդիր օրենքի լեվելի չի։ Այդքան խախտելու խնդիր չի։ Ես գնորդ եմ, ես գնել եմ աճուրդից։ Եվ հետո ես որ պարզեցի, որ ինչ որ կեղծ բան եմ գնել, ես չպետք է գնամ այդ աճուրդից իմանամ ինքը որտեղից էր թուղթը վերցրել, հետո գնամ այդ թուղթ պարզեմ, այդ պոակի աշխատողները դեկրետա գնացել կամ այլևս չի աշխատում, ընկնեմ կրակի մեջ։ Ումից ես գնել եմ, ես իրան ինքը պետք է, այսինքն ես իրանից եմ գնել, եթե դու նշել ես այս շրջանը, ուրեմն ես եմ գնորդը, դու էլ վաճառողն ես, որպես որտեղ մեր այս օրենքով այդ աճուրդի կազմակերպիչը ինքը վաճառողն է, չէ՞, հանդես գալիս։ Հետևաբար ինքը պետք է իմ հանդեպ պատասխանատվություն կրի, ոչ թե այն եզրակացություն տվողը։ Հա, բայց ինքը պետք է պատասխանատվություն կրի։ Այդպես տնենք։ Հա, որտեղ ասում կա օրենք, մի հատ ունենք Կոմիտասի վրա, չէ՞, տենց փորձագիտական։ Ես գիտեմ, որ տենց կա, որ ասում 3 տարի առաջ տվել է այս գործն, հետո նորից արտահանման կամ բանի համար տվել է, որ այդ գործը չի, այդ մարդը ինչ անի։ Բայց ամեն դեպքում եթե տենց դեպք կա, մի հատ քննարկենք էլի։ Չէ, ես ինչի հարցեց, որ դուք ասեցիք ապահովագրական ինստիտուտ են դնում, այսինքն եթե ես հիմա թուղթ ստացա, որ սա այս ինչ հեղինակի գործն է այդ պոակից, վաղը պարզվեց, որ այդ մեկ այլ պոակ ասա չէ, իր գործը չի, Սխալ է տվել, հետո ապահովագրական ձեզ կհատուցի։ Բայց ապահովագրականները կմտնեն դրա տակ, հա։ Դե հիմա ունենք արդեն նախնական մշակված տարբերակ։ Լավ, ես այլ հարցեր ունեմ, բայց հետո մնացածը կասեմ։ Համեցեք, տիկին Գալստյան։ Պարոն Քոչարյան, բոլորովին չեմ առարկում այս օրենքը ունենալու եւ ոլորտը կարգի բերելու, կանոնավորելու անհրաժեշտությունը, բացարձակապես ոչ։ Բայց ես ունեմ շատ ավելի լուրջ դիտողություն, որը առաջին անգամ չի, որ ես բարձրաձայնում եմ։ Խոսքը վերաբերում է կոնկրետ նախագծի հասունության աստիճանին, նախագծի հասունության աստիճանին, այսինքն այն հանգամանքը, որ ոլորտը կարգավորելու անհրաժեշտությունը մեկ կարևոր առաջադրանք, հա, մեկ այլ կարևոր բան ազգային ժողով բերել մի նախագիծ, որը բավարար հասունություն ունենա։ Տեսեք, ես թռուցիկ ընդամենը 2 վայրկյանում նայեցի հիմնավորումը, որը նախագծի փաթեթի անբաժանելի մասնակազմում մի 17 սխալ, մենակ ներողություն, ասենք թե բավական լուրջ սխալներ, որոնք այստեղ հասնելու ուղղակի իրավունք պիտի չունենային։ Ես կարծում եմ, որ պետք է այս հարցերին բացարձակ եւ բացառիկ ուշադրություն դարձնենք։ Բայց հիմա շատ ավելի բովանդակային, ինչը վերաբերում է բուն այս նախագծին, բնականաբար կարդացել եմ եւ անտարբեր չեմ հատկապես այս ոլորտի նախագծերին, եւ նաեւ կարդացել եմ եզրակացությունը, որը տվել է Ազգային ժողովի իրավական վարչությունը։ Ցավոք սրտի, այս փաթեթում ընդամենը մեկ եզրակացություն է ներառված, որը ասում է, որ լրացուցիչ ֆինանսական միջոցներ ավելացում կամ պակասեցում բյուջեի վրա բեռ չի անում, բայց այն կարևոր եզրակացությունն է իրավական վարչության իրավական վերլուծությունը, որը 20-ից ավելի շատ լրջագույն, 20-ից ավելի լրջագույն, ուրեմն թերություններ է այստեղ գտել, որոնք բնականաբար իմ աչքից էլ չեն վրիպել, նույն բովանդակությունը տարբեր բառերով ձևակերպելու, նույն հասկացությունը տարբեր բառապաշարով ձևակերպելու, իրավական լուրջ խոցելիությունների, ասենք թե աճուրդային գործունեության չափանիշներ չսահմանելու, աճուրդի կանոնակարգ եւ աճուրդի կազմակերպական կանոնակարգ, այսինքն հղացումը ընտիր է, բայց տնային աշխատանքը անընդունելի։ Ես ուղղակի պիտի առաջարկեմ, որ մենք հետաձգենք այս նախագիծը, այն բոլոր առաջարկություններն ու դիտողությունները, որոնք մի մասը նաև այստեղ հնչեցին, նաև պատասխանատվության, հակառակ որ այստեղ հիմնավորման մեջ ասում է, որ նախատեսվում է նաև ընթացակարգերի խախտման համար միջոցառումների շրջանակում ամրագրելու վարչական պատասխանատվություն, կարծում եմ այդ մասն էլ է բաց մնում։ Ես ուղղակի առաջարկում եմ աշխատանքային կարգով սա մինչև 2 ամիս հետաձգենք, միգուցե ավելի արագ, առաջիկա 20 մեկ ամսվա ժամանակահատվածում դուք հաշվի առնեք թե իրավական վարչության վերլուծությունը եւ ձեր իրավական վարչությունը, որը պիտի այս մակարդակով չտար ձեզ, որ դուք բերեիք։ Ուղղակի ձեզ, այսպես ասած, վատ անհարմար վիճակի մեջ դնելու ավանդույթը չունենանք, էլի։ Սա ուղղակի հում նախագիծ է, վատ տնային աշխատանք, որը ես կարծում եմ այս մակարդակով այստեղ չպիտի հասներ։ Ես պատրաստ եմ օգնեմ, աջակցեմ, բարելավենք, ունենանք օրենքը, բայց այս մակարդակով մտնի լիագումար ես ընդունելի չեմ համարում եւ առաջարկում եմ հետաձգել։ Շնորհակալություն։ Կարելի է, պարոն Գաբրելյան։ Շնորհակալություն, տիկին Գալստյան։ Ճիշտն ասած, ձեր ասածներից մենակ մի կետի հետ կարող եմ համաձայնվել, որ իհարկե դե աշխատանքային կան որոշ սրբագրելու բաներ, որոնք որ չենք հասցրել անել։ Ինչ վերաբերվում է իր բովանդակությանը, բնականաբար մինչև ազգային ժողով հասնելը դա քննարկվել է մեր պետական այլ կառույցների հետ, շրջանառվել է եւ թե արդարադատության նախարարության, թե բազմաթիվ անգամ քննարկվել է կոմիտեում, ուրեմն բովանդակության հետ կապված իհարկե ստացել ենք նաև ձեր իրավական վարչության ուրեմն դիտարկումները, որոնցից մեծ մասը չեն ընդունվել, որոնք էլ որ ընդունվել են, մենք խմբագրել ենք, եւ ինչ վերաբերում է պատասխանատվություններին, ես մի քիչ առաջ անդրադարձա, որ քանի որ գործունեությունը լիցենզավորված է լինելու, կա լիցենզավորման կարգ, որտեղ որ բոլոր պատասխանատվությունները այնտեղ են արտացոլվել, իսկ օրենքը պետք է լինի թեթև, որպեսզի որևէ միջազգային կազմակերպություն կամ որևէ կազմակերպություն, որ ուզենա այս գործունեությամբ զբաղվել, հավելյալ խոչընդոտների չբախվի հենց ամենասկզբից։ Մենք կաշխատենք, եթե կտեսնենք արդեն ունենք կազմակերպություն, ունենք գործունեություն եւ կան ակնհայտ բացեր, անպայման կբերենք եւ օրենքում համապատասխան փոփոխությունները փորձից ելնելով կանենք։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Քոչարյան, կարող եմ նաև ասել սիրելի, որտեղ մենք վատ չենք աշխատում, բայց օրենքը ոչ թե պիտի թեթև լինի, այլ իրավական որոշակիության սահմաններում լինի։ Թեթևը, այս բայց տեղին չէր այս կոնտեքստում թեթևը կիրառելը, ես էլ եմ համաձայն որոշակիություն, միջազգային օրենքներին քիչ թե շատ ծանոթ եմ եւ միշտ նախանձով եմ նայում, թե ոնց կարող է մի ամբողջ լրջագույն ռեզոլյուցիա լինի 4-5 պարբերությունից ընդամենը բաղկացած, այդ իմաստով դա իրավական որոշակիությունն է, որպեսզի տարընթերցումների, տարբեր մեկնաբանությունների դուռ չբացի։ Եվ տեսեք, քիչ առաջ նախկին օրենքում մենք բերեցինք այսպես հայեցի նպատակադրումով արգելոցը դարձրեցինք ինչ հնավայր։ Այս մեկ տեքստում էլ գալերիստ, էլ art management, էլ էքսպերիմենտ, հայեցի դարձրեք, մեր բան ոսկեղենիկը այդ բոլոր հնարավորությունները տալիս է։ Օրենքի անընդունելի է։ Սա ոչ միայն հայերենի մեկնակետից է այն վրդովմունքը կամ առարկությունը, այլև իրավական որոշակիություն։ Իրավական որոշակիությունը օրենսդրական գործունեության ուղղակի այբուբենն է։ Ես ուղղակի իմ առաջարկը ոչ թե մերժումն է, այլ բարեկարգելը, բարելավելը, իրավական հանդերձանքի բերելը, ոչ թե թեթևության մասին է խոսքը, ընդ որում իրավական վարչությունը, որին ես հարգում եմ, եւ դա մի ինստիտուտ է ազգային ժողովի մեջ, որը հենց զբաղվում է այս պրոֆեսիոնալ գործունեությամբ։ Իրենց վերջին եզրակացությունը իրավական անորոշությունն էր, որը այս համատեքստում խնդիրներ առաջացնելու այսպես սպառնալիք եւ վտանգ է պարունակում։ Եվ ես չեմ կարծում, որ մենք այտենց առանձնակի շտապելու խնդիր ունենք, մենք կարող ենք մի 20 օրով մինչեւ 2-ն է կարժե կանոնակարգը նախատեսում, բայց մի 20 օր հետաձգենք աշխատանքային կարգով, անխոցելի, հնարավորինս անխոցելի դարձնենք։ Ուղղակի ես չեմ ընդունում, որտեղ նաև իմ օրենսդրական արժանապատվությունն է վիրավորում, այս հումության նախագծերը խորհրդարան չբերել, դա ձեզ չի վերաբերում, մենակ նկատի չունեմ ԿԳՄՍ նախարարությունը։ Առհասարակ կառավարությունը ազգային ժողովի հետ պիտի աշխատի օրենսդրական պատշաճ մի մակարդակով, որ այս նյութերը ազգային ժողովի հասնելու, նախագծերը ազգային ժողով հասնելու որոշակի պատշաճության եւ ընդունելության մեջ լինեն։ Ես չեմ մերժում սրա կարեւորությունը, բայց ասում եմ, ես կարծեմ երրորդ անգամ ենք այս մասին խոսում, մեծ ամբիոնից էլ եմ այս մասին ասել, որպես հին հնաբնակ, քաղաքական հնաբնակ, հին խորհրդարանական, սա անընդունելի է, այս չափանիշները անընդունելի են։ Այս մոտեցումը։ Շնորհակալություն տիկին Գալստյան։ Իհարկե, քանի որ այս գործունեությունը ինքը բավականին միջազգային է եւ դրա համար էլ կան որոշակի միջազգային տերմիններ, բայց ընդունում եմ ձեր դիտողությունը, եկեք մենք ունենանք ժամանակ, ունենք առաջինից երկրորդ ընթերցում, եկեք այդ ընթացքում մենք այն բառերը, որոնք որ հնարավոր է չօգտագործել միջազգային եւ օգտագործել տեղականները, փոխենք, այդ ճանապարհով գնանք, բայց բովանդակության հետ կապված ես ձեզ վստահեցնում եմ, որևէ խնդիր չկա եւ բավականին հստակ է։ Շնորհակալություն։ Պարոն Քոչյան, բայց որպես շարունակություն էլի, ես հիմա երկու բան ասեմ էլի։ Հիմա տեսեք, կա մշակութային աճուրդ հասկացություն, կա աճուրդային գործունեություն հասկացություն եւ կա մշակութային աճուրդի կազմակերպիչ։ Հիմա կուզենամ հասկանալ, սրանցից որ մեկն է լիցենզավորվում։ Ոչ մի տեղ, ոչ մի տեղ չգտա հասկացությունների մեջ, թե հիմա աճուրդային գործունեությունն է լիցենզավորվում, թե օրինակ մշակութային աճուրդի կազմակերպչի գործունեությունն է լիցենզավորվում։ Աճուրդային գործունեությունն է լիցենզավորվում։ Այդ դեպքում պետք է գրվի, օրինակ, չգիտեմ, հասկացությունների մեջ աճուրդային գործունեություն։ Լիազորող նորմը գրված է։ Բովանդակությունը տարբեր կետերի տակ զրկվող մտքերը կան։ Այդ Հիմա աճուրդային գործունեությունը ինչով է տարբերվում մշակութային աճուրդի կազմակերպչի գործունեությունից։ Կամ ընդհանրապես մշակութային աճուրդային գործունեությունը մշակութային աճուրդից ինչով է տարբերվում։ Մշակութային աճուրդ հասկացությունն է այդտեղ, ենթադրում եմ այդ մասն եք նայում, որ ասեք որտեղ կասեմ։ Հոդված 3, առաջին մասի երկրորդ կետ, հասկացությունների մեջ մշակութային աճուրդ, անգլիական դասական սակարկությունների ձև, այսուհետ մշակութային աճուրդ, որի ընթացքում հաղթող է ճանաչում այն մասնակիցը, որն մշակույթի արժեքների մշակութային նշանակության առարկաների համար առաջարկել է առավել բարձր գին։ Հետո աճուրդային գործունեություն, մշակութային արժեքների մշակութային նշանակության առարկաների աճուրդների կազմակերպելու լիազորություններով օժտված մասնագիտացված ձեռնարկատիրական գործունեություն, որն ուղղված է սույն օրենքով սահմանված ծառայությունը։ Ես այս երկուսի տարբերությունը չկարողացա հասկանալ, էլի։ Մշակութային աճուրդ եւ աճուրդային գործունեություն։ Եվ կա աճուրդի կանոնակարգ եւ աճուրդի կազմակերպման կանոնակարգ։ Երկու էջի վրա նույն բովանդակությունը տարբեր ձևակերպում է։ Ինչ։ Որտեղ թե վերաբերում ամեն ինչին չի կարելի, ուղղակի չի կարելի։ Չէ, ինքը շատ լավ բան է, բայց այնպես անենք, որ այս ինստիտուտը կայանա, էլի, որտեվ այս անորոշությունները կբերեն, որ այդ ձեր ասած մեկը քիչ հրապարակային է, չեմ ուզում շատ այլ ոլորտի ասեմ, մենք ունենք մի ոլորտ, որտեղ կարողանում ես սովորական տուրքը մուծես եւ օրինակ աշխարհի ամենաթանկարժեք մետաղներից մեկի բանը որոշել, թե ինչ հարգի է, դրա համար Հայաստանում ինքը տենց ոնց որ համարվում է, որ դե լավ, ինչ ասեք, գրենք, պետք է լի գրենք, լավ, այսքան ասում ասեցի, էլ ասեմ, պետք է լի գրենք բան 999 պրոբի ոսկի է։ Դրա համար էլ ինքը տենց որ զբոսաշրջիկները գալիս են, իրանք սկսում են արդեն չվստահել քո տված պրոբին, որտեղ գիտի, որ ցանկացած մեկը վիզան գնում է, ստանում է այդ լիցենզիան եւ խփում է ինչ ուզում է։ Այդ դեպքում, պարոն Գաբրիելյան, ձեր թույլտվությամբ, քանի որ օրենքի ընդունումից նախատեսում է 6 ամիս հետո իր ուժի մեջ մտնելը, որպեսզի ուղղակի հետո էլ արձակուրդը ազգային ժողովը գնում ենք, ժամանակ չկորցնենք, եկեք մենք հիմա ընդունենք եւ առաջինից երկրորդ բոլոր այս հարցերը տիկին Գալստյանի հետ էլ իրանք տենց ֆունդամենտալ չեն, էլի, այսինքն նստենք բոլորը սրբագրենք, խնդիր չկա։ Ну, ինձ թվում է հակառակը ֆունդամենտալ տենց փոփոխություններ են, բայց քանի որ հնարավորությունը մեկ այն ժամանակ կա առաջինից երկրորդ, այսինքն եկեք այդ ժամանակ ես ձեզ խոստանում եմ, եթե չփոխվի 2 ամսով կհետաձգենք, որտեվ իսկապես չհասկացա մշակութային աճուրդի տարբերությունը աճուրդային գործունեությանից ինչով է տարբերվում, էլի։ Ինքը ինձ թվում է նույն բանը պետք է լինի, ու մեկ էլ մշակութային աճուրդի կազմակերպիչ կներեք, բայց շատ անհասկանալի ձևակերպում է։ Ասում եմ մշակութային աճուրդի կազմակերպիչ, բութ, իրավունքների տիրապետող, աշխատանքներ կամ ծառայություններ առաջարկող, ինչ իրավունքներ տիրապետող, հետո ուն։ Այսինքն ինչ որ բան է, որ պետք է հասկանանք, էլ ինչ իրավունքներ։ Մշակույթի աճուրդի կազմակերպիչ, գուցե ես այսինքն ես կարամ առանց լիցենզիայի մշակութային աճուրդի կազմակերպիչ լինեմ։ Հետևաբար ստացվում է, որ ես մի հատ մշակույթի աճուրդի կազմակերպչի լիցենզիա պետք է ստանամ, մի հատ էլ մշակութային աճուրդի գործունեության լիցենզիա պետք է ստանամ։ Այդ ցենց հստակեցումներ կա, պետք է դա մի լիցենզիա է, երկու լիցենզիա է։ Եթե մի լիցենզիա է, ուրեմն հասկացություններն է պետք է գա դրան, էլի, հասկացաք, որովհետև հետո որ գա այդ պատասխանատվության իմ ասած բանն է, դուք պետք է հասկանանք իրան որպես մշակութային աճուրդի կազմակերպիչ այն կխախտել, թե մշակութային գործունեություն, թե ընդհանրապես աճուրդային գործունեության պահանջներն է խախտել, էլի։ Այստեղ ինձ թվում է շատ-շատ մեծ անելիք կա, էլի, աճուրդավար կա։ Կարծում եմ որոշները իրոք նաև կարողանանք հիմնավորենք ինչի է, էլի, այսինքն եթե համաձայնվեք առաջինից երկրորդ ընթացքում աշխատենք իրար հետ, Երկաթիռական գործունեություն։ Մշակութային արժեքների եւ մշակութային նշանակության առարկաների աճուրդներ։ Լավ, բայց համեցեք տիկին գալիս։ Դուք կարգավորում եք մի ոլորտ, որը ինչ որ մասնակի կամ սֆերային ինչ որ ինչ այս կամ այն կերպ կա։ Ինչ ում հետ քննարկվել է սա շահագրգիռների հետ, ովքեր են նրանք, ինչ առաջարկ, որտեղ ես նայեցի, որ նախաձեռնությունը, նախագիծը մշակվել է ԳԳԲՍ տիրույթում, եւ ես ճիշտ ասած, ասացիք, որ սա արդարադատության նախարարություն, հա, անցել է սա։ Բոլոր սահմանված կարգով, բոլոր ձևով շրջանառվել է։ Ոնց էլի, ոնց կարել լավ, հələ մտածեմ, թե այս ոչ ոլորտային նախարարությունն է, իրավական փաստաթղթերի հետ աշխատելու որոշ թերանալու բան պիտի ունենա, բայց ոնց կարող է արդարադատության նախարարությունում այս որակի իրավական չտեքստը դրական եզրակացությամբ գա հասնի այստեղ, որ ես էլ ձեզ քննադատեմ, որ այնքան էլ շատ չեմ ուզում ձեզ քննադատեմ, բայց ուղղակի նորմալ է, դրա համար մենք նաև ազգային ժողովում ունի իրավական հատուկ բաժինում։ Պաշտպանվելու տեղ չեք թողնում։ Պարոն Քոչյան, եթե թույլ տաք որպես շարունակություն, օրինակ, ասում ենք մշակութային աճուրդ հասկացություն, ու երրորդ բառից սկսած սուբյեկտը փոխվում է, ասում եմ մշակութային աճուրդ, դու հասկանում ենք դա որպես երևույթի մասին, չէ՞, պետք է նկարագրություն տանք։ Ասում եմ մշակութային աճուրդը այն ընթացակարգն է, որի ընթացքում հաղթողը ճանաչվել են մասնակիցը, ով ավելի բարձր գին է տվել, բայց դա արդեն գործուն մշակութային աճուրդի գործունեությանը չէ վերաբերում, դա վերաբերում է արդեն այդ աճուրդի գործունեության ընթացքում, թե ով է ինչ ոնց հաղթել, էլի, այսինքն նույն հասկացությունը գրած է մշակութային աճուրդ, անգլիական դասական սակարկության ձև, որի ընթացքում հաղթող է ճանաչում այն մասնակիցը, որը առարկաների համար առաջարկել է առավել բարձր գին։ Հասկացաք, այսինքն սա ոչ թե աճուրդին է վերաբերում, այլ գնորդին է վերաբերում, մասնակցին է վերաբերում, ոչ թե էլի։ Հետո որ արդեն գալիս է աճուրդի գործունեություն, այս այստեղ կարող է տեղավորվել աճուրդի գործունեություն հասկացության մեջ, եթե այն գործունեությունն է, որի ընթացքում հաղթող է ճանաչում ամենաբարձր գին առաջարկածը։ Ու կազմակերպչի դեպքում էլ ասում եմ, քիչ շատ անհասկանալի էր իրավունքների տիրապետող այդքան բան է գնաց։ Որտեղ ստորակետից հետո արդեն ըստ մեր օրենսդրության միտքը ավարտվում է, էլի։ Մշակութային աճուրդի կազմակերպիչ իրավունքների տիրապետող անձ։ Okay, բոլորս էլ իրավունքների ենք տիրապետում, դրա հետ մեկտեղ գուցե նաև իրավունքներ եւ պարտականություններ կրող լիցենզավորված գործունեության տեսակ էլի։ Լիցենզավորման պահանջը ինչքան գիտեմ միշտ գրում են, չէ՞, եթե դա եթե մենք դրա համար ասում, եթե այս երեք լիցենզիաները տարբեր լիցենզիաներ են, կամ եթե անգամ մի լիցենզիա, պետք է հասկացության մեջ գրվի, որ ինքը լիցենզավորված գործունեության տեսակ է։ Որ հետո նոր լիցենզիայի մասին օրենքում գրենք այս օրենքի համապատասխան գործունեություն են։ Չէ, չկա գրած լիցենզավորված։ Օրինակ կազմակերպչի դեպքում չկա, ասում գրած է մշակութային աճուրդի կազմակերպիչ, իրավունքների տիրապետող, աշխատանքներ կամ ծառայություններ առաջարկող, ինչպես Չէ, եթե դուք ասում եք մշակութային աճուրդի կազմակերպիչը պետք է լիցենզավորված անձ լինի, որոնք պետք է գրենք, որ ինքը լիցենզավորված գործ։ Այդ էլ չկա գրած էլի։ Աճուրդային գործունեություն, մշակութային արժեքների եւ մշակութային նշանակության առարկաների աճուրդներ կազմակերպելու լիազորություններով օժտված մասնագիտացված ձեռնարկատիրական գործունեություն։ Հստակեցնենք էլի, գրենք, որ լիցենզավորված գործունեություն ասա։ Շատ լավ, մեկ էլ իմ ասածը մի հատ հասկանանք էլի, այսինքն ես ինչքան գիտեմ հիմա օրինակ նույն Սարյանի դեպքում մի հոգի է Հայաստանում, չէ, որոշում դա Սարյանա թե չէ։ Միքայել Սարյանի թանգարանն է, որը որ նաև ժառանգներն են, որ բնականաբար իրանք են Ժառանգներից թոռնուհին է հիմա որոշում Սարյանը թե չէ։ Բայց նույն ժամանակ նաև փորձագիտական կենտրոնները կարող են որոշել, օրինակ մեր փորձագիտական կենտրոնը ունի այն սարքավորումները, որ Իմ ասածն էլ այդ այդ էի ասում, այսինքն մի ձեր փորձագիտական կառույց կարող է տա, որ իրա գործն է, հետո իր ազգականը ասի, չէ, իրա գործը չի։ Ու ստեղ սենց շատ դեպք, ես այդ հայտնի, ինչը շատ-շատ է լինում էլի, եւ հիմա այդ մարդը, որը որ գնել է այդ նկարը, ինքը չգիտի ում հավատա, այդ թոռնուն հավատա կամ ազգականին, չգիտեմ էլի, կոնկրետ ներողություն խնդրում, սենց նույնականացնում եմ։ Իրավական փաստաթուղթ կարծում չի տալիս, իսկ մեր կենտրոնը եթե տալիս է, ինքը արդեն պատասխանատվություն է կրում իր տվածի համար։ Դե հիմա չի կրում, այդ եմ ասում, որոնք իսկ ունեցել են գեթ մեկ դեպք, որ օրինակ ուր է հասել դրանք։ Հասկանում եմ։ Շատ լավ։ Ես ուղղակի կառաջարկեմ իսկապես այս մասը քննարկենք, Տիկին Գալստյան, որպեսզի չգնա էլ այն մյուս հոկտեմբեր-նոյեմբերին գնի։ Ես եթե առնվազն այս մեր առաջարկած ձևով փորձենք այս մեկ ամիսը օգտագործել, բայց երկու ամիս մեկը կհետաձգենք էլի, որ ձեր ասած 3, այսինքն սեպտեմբերի մեկը չի, այսինքն այսպես թե այնպես մեզ մնացել է մի քառօրյա։ Սա եթե մտնում է հիմա օրակարգ, հունիսի, հա, երկրորդ ընթերցումը միևնույնն է մնում է սեպտեմբերի 20-ին, այսինքն դե նկատի ունեմ, բայց որ հիմա հանի ձեր ասած, ստացվել է, որ ինքը գնա մի հատ կընկնի այն սեպտեմբերը չի ընկնի, այն մյուսին, այսինքն մեկը 4 ամիս ունենք, եկեք ես ձեր հետ լրիվ համաձայն եմ։ Ես գիտեմ, պարոն Քոչյանը շատ մարդկանց հետ է հանդիպել, այդ մարդիկ նաև առանձին ազգային ժողով են գրել, դրա համար ես որ որոշ բաներ ասում եմ, այնպես չի, որ ես ոլորտի գիտակ էի, էլի, տենց copy paste արած, հա, տենց ասում եմ այն մտահոգությունները, որ մարդիկ ունեն։ Դրանք հստակեցում լինի, էլի։ Հա։ Հա, այսինքն այդ հիմնական բանը այն էր, որ աճուրդի կազմակերպիչը ինքը պետք է պատասխանատվություն կրի, այլ ոչ թե ինքը հղում անի որևէ փորձագետի տված, ինքը թող գրի, որ այսինչ շրջանակի գործ է։ Գնորդը արդեն նայելով նկարը, ինքն էլ է կրում այդ սեփական ռիսկը, արդյոք սա դա է, թե դա չի։ Այդ ուղղակի հիմա փորձագետների կարգով է։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, համեցեք, պարոն Բաբայան։ Բիդը ինչ էր։ Բայց այդտեղ մի հատ հարց կա, որ քանի որ ինքը Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ։ Ես հարակից եմ ոչինչ։ Ավելացնելու բան ունեք, Տիկին Ղազարյան, համեցեք։ Ես ընթացակարգի հետ կապված առաջարկ ունեմ, քանի որ ճիշտ է մշակութային ոլորտի օրենսդրությունը, բայց ինչքան հասկանում եմ եւ ինչքան ընթերցել եմ ու ինչքան քննարկումից եզրակացրի, շատ իրավական հարցեր կան, որոնց մենք այստեղ չենք կարողանում պատասխանել այնուամենայնիվ, եւ քանի որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքը թույլ է տալիս, ես առաջարկում եմ, եթե դեռ չի եղել նիստը կամ եթե եղել է, խնդրենք մեր գործընկերներին, պետք է իրավական երկրորդ հարակից լինի եւ իրավական կողմը քննարկեն հարցը եւ գուցե ավելի օգտակար լինի։ Այդ հնարավորություն կանոնակարգը տալիս է, որ երկու հանձնաժողովի հարակից ունենա մի նախագիծը։ Կարող է այնտեղ ավելի արդյունավետ լինի այս իրավական մասի պատիժների պատասխանատվության եւ այլնի հարցում։ Տիկին Գալստյան, ես առաջարկում եմ, ես էլ ձեր հետ միասին, այս մասով նաև վստահ եմ պարոն Քոչարյանը իր ելույթում կասի, որ այո, այս ինչերը կան, բոլորը արձանագրել են, բայց ոնց որ սա հիմք ընդունելով, որտեվ ամեն դեպքում մեծ ծավալի աշխատանք է կատարված, այդ ամբողջ կառուցվածքը օրենքի ստեղծված է եւ դրա հիմք ընդունելով ես էլ ձեզ հրապարակային ասում եմ, որ այո, մինչև սեպտեմբեր սա ընդունվել է, մենք մի հատ հանդիպում կանենք այս ոլորտի մասնագետների հետ, փորձագետների հետ։ Գիտեմ նաև, որ ԿԳՄՍ-ն այլ ծրագրի շրջանակներում նույն ակադեմիական քաղաքի, օրինակ, տենց արվեստի տարբեր հաստատությունների հետ ունեք կնքած պայմանագրեր, իրանցից էլ ես ընթացքում խնդրեմ, օրինակ, նույն Լոնդոնի, եթե չեմ սխալվում, հա, արվեստների, հա, շատ լավ։ Այս 3-4 ամիսը խնդրում եմ օգտագործենք, իրանցից ոնց որ լավագույն ձևակերպումները փորձը ստանանք։ Դե մենք մի հատ ազգային ժողով կանենք, դուք էլ մեր բոլորիս մասնակցությամբ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, հետևաբար քվեարկության է դրվում պատմության եւ մշակութային շարժ հուշարձանների ու պատմական միջավայրի պահպանության եւ օգտագործման մասին օրենքում լրացումներ փոփոխություններ կատարելու մասին հարցը, ովքեր են կողմ, կողմ երկու ձեռնպահ։ Շնորհակալ եմ։ Հա, երկու դեմ, խնդրում եմ արձանագրել։ Եվ հարցը ներառենք առաջիկա նիստերի օրակարգում, ովքեր են կողմ,